Արարատ, լեգենդար համը, նոր լույսի ներքո, լեգենդար համադրությունը, նոր իմաստավորմամբ, լեգենդար կոնյակը, նոր ընթերցմամբ, Արարատ, լեգենդար համի արդի մարմնավորումը։ Բարև ձեզ, 24 TV-ն շարունակում է իր աշխատանքը։ Այսօր ուղիղ միացում ենք հաստատել Շիրակի մարզ, Շիրակի կենտրոն, Գյումրի, որտեղ մեզ հետ ուղիղ կապի մեջ է Շիրակի թեմի առաջնորդ Միքայել arczepiskopos Աջապահյանը, ում եւ սիրով ողջունում ենք, օրհնեցեք Սրբազան։ Աստված օրհնի, Աստված պահապան ձեզ։ Շնորհակալություն, որ ժամանակ տրամադրեցիք։ Այսօր մտորելու ենք ձեր մտածումներն եք ներկայացնելու այն արհավիրքից հետո տեղի ունեցած կամ ստեղծված իրավիճակի, որը 1 տարի է փոթորկում, ալեկոծում է Հայաստանի հասարակական քաղաքական դաշտը։ 1 տարի է անցել Սրբազան պատերազմից, այս օրերին այդ դժոխքն էր տեղի ունենում Արցախի ողջ երկայնքով, բայց դարձյալ այս հարցի առջև ենք, ինչու պարտվեցինք, ձեզ համար ունեք այս հարցի պատասխանը։ Այդ հարցի պատասխանը պարզ էր։ Այն ժամանակ էլ եմ ասել, որ մենք խաղաղությունը մսխելու գործընթացի մեջ ենք եւ խաղաղությունը մսխեցինք, ոչնչացրեցինք եւ անպատրաստ գտնվեցինք պատերազմի առաջ։ Հիմնական պատճառը պարտության անպատրաստ լինելն էր, եւ հոգեպես, եւ բարոյապես, եւ նյութապես, եւ ամեն ինչու։ Անպատրաստ լինելն էր, խաղաղությունը մսխելն էր։ Հաղթանակը չամրագրելն էր։ Որ հաղթանակը։ Մեծ բան չկա։ Որ հաղթանակը։ Դուք խոսում եք 94-ի հաղթանակը, 2016-ի թվականի հաղթանակը չամրագրելն էր, ժամանակի վրա ձևեր թափելն էր, մեկի մյուսին փոխանցելն էր, իբրև գլխացավանք, եւ բանակի մարդունակության ոչ անհրաժեշտ աստիճանն էր, մեր հոգեբարոյական, մեր ժողովրդի հոգեբարոյական անպատրաստվածությունն էր եւ Ղարաբաղի եւ ազատագրված շրջանների իբրև հայրենիք ընկալելու դժվարությունն էր։ Տեսեք, կներեք, շատ կարևոր բան եք ասում, ներողություն եմ խնդրում, հոգեբարոյական իրավիճակը ժողովրդի։ Այստեղ եկեղեցին բաց թողում ունի, թե ոչ։ Եկեղեցին իր ուրույն, եթե չասենք միակ դերը չունի հոգեբարոյական։ Եթե ասենք բաց թողում չունի, սխալ կլինի, բայց եթե ասենք բաց թողում ունի, որտեղ էր այդ բաց թողումը։ Բոլոր տարիների ընթացքում եկեղեցին երբեք որևիցե մի պարտվողական, խուսափողական բան չի քարոզել։ Միշտ էլ խոսել է հայրենիքից, հայրենասիրությունից, այդ տարածքների նկատմամբ մեր իրավունքներից, միշտ այդ մասին է խոսել։ Եվ հայրենասիրության մեջ, հայրենասիրության քարոզի մեջ չեմ կարծում, թե եկեղեցին թերացել է։ Եթե մեկի փոխարեն կարող է 10 պիտի աներ կամ 10-ի փոխարեն 100 պիտի աներ, բայց այդ ուժն էլ պիտի ունենար եւ այդ ուժը պետք է տրամադրեր եւ պետությունը եւ ժողովուրդը, որպեսզի եկեղեցին կարողանար դա անել։ Այդ ուժը չի տրամադրվել, այդ հնարավորությունը չի տրամադրվել եկեղեցուն, բայց որ ասես եկեղեցին երբևիցե պարտվողական բաներ է քարոզել, այն բանն է քարոզել, ինչի մեջ որ դարերով մեղադրվել է մի երեսից, որ խփում են մյուս երեսը դարձելու, եթե այս 94-ից մինչև 2020-ը գետ մեկ քարոզ գիտեք, որ եկեղեցին այդ իմաստով քարոզել է, այդ ժամանակ կարող ենք ասել մեղավոր է։ Բայց այդպիսի բան չի քարոզել եկեղեցին։ Ինչպես հնում չի քարոզել, այնպես էլ հիմա չի քարոզել։ Այլ ընդհակառակը բանակի մարդունակության մասին է քարոզել, բանակում ծառայելու մասին է քարոզել, հայրենիքի նկատմամբ պարտք կատարելու մասին է քարոզել։ Բայց ինչպես միշտ մեր ժողովուրդը չի լսել իր եկեղեցու ձայնը։ Դա նորություն չի։ Դժվար է այդ առումով ձեզ հետ վիճել։ Բայց դժվար է նաև չարցանագրել, որ այսօր հասարակության մի հատված, չասենք հասարակությունն ամբողջությամբ, մի տեսակ իներտ է դարձել, մեղմ ասած, այն ամենի հանդեպ, ինչ տեղի ունենում ոչ միայն Հայաստանի շուրջ, այլ նաև Հայաստանի ներսում, առավել ևս Հայաստանի հենց քիփ սահմաններին։ Այս իներտության, այս անտարբերության մեջ հայրենիքի հանդեպ, հայրենիքի շուրջ ծավալվողի հանդեպ եկեղեցին ունի իր քարոզի, իր կենսագործունեության մեջ, թույլ տվեք ես բառն ասեմ, մեղավորություն։ Կարող եմ ասել, որ եկեղեցին մեղավորություն չունի։ Հայրենասիրություն քարոզելը, եթե վերացական վերցնենք եկեղեցի,
եկեղեցու պարտականությունների մեջ չի մտնում։ Եկեղեցու պարտականությունը Աստված կրոն քարոզելն է, երկնքի արքայություն, հավիտենական կյանք։ Հայրենասիրություն քարոզելը ով ասեց, որ ձեզ եկեղեցու պարտականություն։ Եթե հայ եկեղեցին կամավորապես 5-րդ դարից սկսած վերցրել է իր վրա այդ պարտականությունը հայրենասիրություն քարոզելու, դա չի նշանակում, որ դա եղել է հայ եկեղեցու պարտականություն։ Հայ եկեղեցին արել է դա, որովհետև ուրիշ ոչ ոք չի արել։ Որովհետև հայ եկեղեցականը եղել է միշտ ամենահայը հայերի մեջ։ Սա այսօր էլ չեն հասկանում։ Հայ եկեղեցականը 10-ից 9 հայ եկեղեցականների եղել են ամենահայը հայերի մեջ։ 10-ից մեկը եղել է վատ, մեր հայ ժողովուրդը կենտրոնացել այդ վատի վրա։ Մեծրոպ Մաշտոցից մինչև Կոմիտաս Վարդապետ մոռացել է, հա, կենտրոնացել է, ասենք, մի երկու դադարգապորտ հոգևորականներ, եթե եղել են դարերի ընթացքում, դրանց վրա է կենտրոնացել, դրանցով է ուզեցել չափել եւ դրանցով է ուզեցել տեսնել հայ եկեղեցին, որպեսզի իր անկրոնությունը եւ ոչ քրիստոնեական կեցվածքը արդարացնի։ Այսինքն ես ինչու եմ ոչ քրիստոնյա, որովհետեւ այնի հոգևորականը շատ վատ է, բայց ինքը չի ուզում տեսնել մյուս 9 լավին։ Եվ ինքը ուզում է մեղքի մեջ հարատևել, իսկ մեղքի մեջ հարատևելու համար վատ հոգևորական պետք է փնտրի գտնի։ Առաքինի հոգևորականները իրեն ձեռք չեն տալիս։ Ուրեմն հայ եկեղեցին հայրենասիրության քարոզելու պարտավորություն եւ պարտականություն չունի ի վերուստ։ Դա հասկացանք, բայց որպես Ուրեմն եկեղեցին կատարում է Աստծո թելադրությունը։ Աստված նման բաներ չի թելադրում, բայց եկեղեցին կատարել է դա, որովհետեւ ուրիշ ոչ ոք չի արել դա։ Երբ որ մեր հայ մատենագիրներին ներս կարտում, որոնք բոլորը հոգևորականներ են, եւ այնտեղ վիշտը ողբը կա հայրենասիրական, եւ երևում է, որ իրենից բացի ոչ ոք չի զգացել այդ ծանրությունը։ Հիմա էլ նույնն է։ Ամենից շատ եւ ամենից առավել եկեղեցին եւ եկեղեցականն է մղկդում այս ողբերգությամբ։ Եվ զոհերով, եւ նաեւ տարածքի հայրենիքի կորստյամբ, տարածք ասելը շատ հարաբերական է, հայրենիքի կորստյամբ։ Իսկ մեր ժողովուրդը են, որ ասում եք հիմա անտարբեր է, որովհետեւ մեր ժողովուրդը հայրենիքը չի ընդունում իբրև կենսական տարածք, իսկ կենսական տարածքը իր սեփական բոստանն է։ Դրանից դուրս եկե կենսական տարածք չի ուզում ընկալել։ Այստեղ թույլ տվեք հարց տալ։ Ազդանշան տալու համար, հա, մի քանի օր առաջ Երևանում տեսանք, երեք էլ Մանումենտում, իրար փոր ենք թափում, սպանում ենք, հայրենիքի կորստի հետ լուր համակերպվում ենք, ավելին թքած ունենալով ուրախանում ենք այլտեղ, նույն հայրենիքում։ Ունեք բացատրություն, թե ոչ։ Սա ցավոք հայի գենետիկ ախտորոշումն է հաստորեն։ Եվ քանի դեռ մենք ազգովին այդ ախտորոշումը չենք կատարել, մենք բուժման հնարավորություն չունենք։ Քանի դեռ մենք շարունակվել ենք լոպազությամբ, մեծախոսությամբ, ինքնահմայվածությամբ, ինքներս գովելի ոչինչ չունենալով, եւ մեր արատները չտեսնել, ուրիշի արատները տեսնել, ուրիշի առաքինությունները չտեսնել, արատները տեսնել, մեր արատները չտեսնել, գոյություն չունեցող առաքինություններ նկատել, որ միկրոսկոպով պետք է նայես, որ նկատես։ Քանի դեռ շարունակենք այսպես, մենք ապագա չունենք։ Մեր հայրենիքը փոքրանալու է եւ այնքան է փոքրանալու, ինչքան թույլ տան աշխարհի մեծերը կամ մեր հարևանները։ Սա է լինելու մեր ճակատը, որովհետեւ մենք ախտորոշում չենք ուզում անել։ Այսօր էլ 1 տարի անցել է, փոխանակ մենք կենտրոնանանք մեր սխալների, մեր բացթողումների, մեր մեղքերի վրա, ադրբեջանցին այսպես, թուրքը այնպես, ռուսը այնպես, վրացին այնպես, նույնիսկ պարսիկը այսպես։ Ուր է հայի մեղքը, հայը մեղավոր չէ, իր աչերն են մեղավոր։ Ուրեմն այս ախտորոշումը պետք է անխուսափելիորեն արվի, բայց դա անելու ցանկությունը չկա։ Կա նույն մեծախոսությունը, մենք շատ լավն ենք, մենք հոյակապ ենք, դրա համար ամբողջ աշխարհը մեր դեմ է։ Սրբազան, դուք ասում եք աշխարհը այդքան հիմար չէ, որ դեմ լինի լավերին։ Դուք ասում եք ապագա չունենք, եթե չտանք ախտորոշումը, չգիտակցենք, չվերամիմաստավորենք մեր սխալները, բայց Փաշինյանը ստացել է պողպատե մանդատ, լեգիտիմություն եւ խաղաղության դարաշրջան է բացում, ըստ իր խոսքերի, նույն Թուրքիայի, նույն Ադրբեջանի տարածաշրջանում ընդհանրապես, հա, ու գնում ենք դեպի խաղաղության։
Այ ինչու եք այդպես ասում։ Ինչ է։ Դուք ընդհանրապես ո՞նց եք նայում այս գործընթացներին։ Խաղաղության երկու ճանապարհ կա, կամ խաղաղությունը պարտադրում ես, կամ խաղաղությունը քեզ պարտադրում է։ Հիմա եթե քեզ պարտադրում են խաղաղությունը, դա չի նշանակում, որ դու խաղաղության օրակարգ ես։ Դու չունես խաղաղության օրակարգ։ Դու չես խաղաղության աղավնին։ Դու չես հեղինակ այդ խաղաղության։ Եվ մի փորձիր ներկայանալ իբրև այդ խաղաղության հեղինակ։ Դու չես այդ խաղաղության։ Մենք չենք այսօր այդ խաղաղության հեղինակ։ Մեզ այդ խաղաղությունը պարտադրված է։ Հետևաբար ինչ կա հմարդանալու այս խաղաղության մեջ։ Մենք կարող ենք այդ խաղաղությունը պարտադրել 1994 թվականին, հա, եւ այդ ժամանակ կարող ենք ասել, որ այո, մենք խաղաղության օրակարգը մեր իրականացրեցինք։ Բայց մենք խաղաղության օրակարգ չենք կարող ունենալ, որովհետեւ մեր ողնաշարը ջարդված է։ Թույլ, թշվառ երկիր է։ Ինչի վրա որ միշտ ակնարկում է, ինչի մասին որ միշտ ակնարկում է։ Բա ո՞նց ենք Թուրքիայի հետ հարաբերություն ուզում կարգավորենք, Ադրբեջանի հետ սահմաններ բաց, ասինքն։ Ուրեմն մենք Ադրբեջանի հետ հարաբերություններ չենք կարող կարգավորել։ Թուրքիայի Ինքն է որ կարգավորում է իր հարաբերությունները մեզ հետ։ Մենք ինչ հարաբերություն ենք կարգավորում։ Մենք ինչ թելադրություններ ունենք Ադրբեջանի նկատմամբ։ Ինչ կարող ենք թելադրել մենք այսօր Ադրբեջան։ Դուք թելադրելու օրակարգ ունեք։ Բա ինչի ենք Ինչ որ Էրդողանի զիջում է անում Ադրբեջանը, ինչ որ զիջում է անում ձեզ, փոխադարձ ինչ որ զիջում կա, ինչ խաղաղության օրակարգ։ Ուրեմն եթե այդ խաղաղությունը քեզ պարտադրվում է, դու քեզ խաղաղության հրեշտակ մի ներկայացրու։ Սրբազան, այդ դեպքում ինչու ենք Էրդողանի Մենք այդ խաղաղության օրակարգի մեջ չկանք, մենք կատարողն ենք, մենք թելադրողը չենք։ Բայց մենք գնում ենք հանդիպման, չէ՞ Էրդողանի հետ, Երբ որ մարդը կատարում է ուրիշի թելադրանքը, չի կարող ներկայացնել դա իբրև իր օրակարգ եւ իր ցանկություն։ Հասկանալի է։ Այո, խաղաղությունը իբրև իղձ, այո, բոլորինս է։ Բայց օրակարգը ումն է։ Ում է ձեռնտու այդ խաղաղությունը։ Ում է ձեռնտու։ Բայց Հիմա կարող ենք ասել, որ ինչպես է, մեզ էլ է ձեռնտու։ Մեր զավակները չեն զոհվել։ Այո, չեն զոհվելու, տերերս ուծել։ Ուրեմն մենք ինչ հայրենիք չունեինք։ Այսինքն հայրենիքի կորուստը խաղաղության հրամայական է։ Ինչ լավ է, որ հայրենիքը կորավ, որովհետև խաղաղություն հաստատվեց։ Այսինքն ինչ լավ էր, որ պատերազմ եղավ, որովհետև այս պատերազմի արդյունքում խաղաղություն ձեռք բերեցին։ Սա է մեր մոտեցումը։ Անարժանապատիվ խաղաղությունն է մեր մոտեցումը։ Մեզ թելադրված, պարտադրված խաղաղությունն է, որ մեր սահմանները ուրիշն է գծում, դա է այդ խաղաղությունն ենք մենք երազել, եթե այդ խաղաղությունն ենք երազել ամեն ինչ կարգին է, ուրեմն այլևս Արարատի նկարներ պիտի հանեք ձեր տներից, որովհետև օտար տարածք է, տեսեք իմ հետևում էլ կարծեմ Էջմիածին չի երևում, բայց Էջմիածնից հետևում երևում է Արարատը, այդ Արարատը օտար տարածք է, ես ինչ հավակնություններ է Կարսի առաքելոց այլևս ձեր տան պատերից հանեք, աղթամարի եկեղեցին, հանեք դրանք օտար տարածքներ են, իսեր խաղաղության, իսեր համակեցության։ Գիտեք, այդ համակեցություն, խաղաղություն բանը շատ գեղեցիկ են հնչում, բայց երբ որ դա նայում ես հայ-թուրքական հարաբերությունների կոնտեքստում, հասկանում ես, որ դա այդպես գեղեցիկ չի։ Որովհետև հանցագործ եւ դահիճը ոչ ներողություն է խնդրել ոչ բան եւ պարտադրում է քեզ այն օրակարգը, որ իրենն է։ Ամբողջությամբ իրենն է։ Այս խաղաղությունը, այս կոմունիկացիաների բացումը եւ այլն, մի տեղ կա, մի կետ կա, որ մեզ ձեռնտու է, որ մենք շահում ենք։ Մենք շահում ենք միայն մի բան, թվացial խաղաղություն։ Հասկանալի է, չէ՞ որ Թուրքիան ինչ է ուզում, բոլոր նախագահներին էլ առաջարկել է այդ օրակարգը, այդ 3 կետերը, հա, Արցախ, Ադրբեջանի ճանաչում եւ ցեղասպանության մոռացում, սենց կարճ ասենք, հիմա ավելացել է նաեւ Սյունիքի հետ միջանցքը, հա, այդ Նախիջևանով
տեսեք, այն որ հիմա էլ է առաջարկում այդ օրակարգի շիանում նորմալ է, բայց մենք որ գնում ենք հանդիպման, մենք ինչ ենք առաջարկելու կամ էս էլ թողնենք, մենք որպես հասարակություն, մենք որպես պետություն ինչ ենք Իմ ասածն էլ դա է, մենք չունենք օրակարգ, չենք ունեցել։ Չէ, կներեք, մենք ինչ ենք Մենք ուզում։ չենք ունեցել։ Սրբազան, Մենք դուք ամեն օր քաղաքականություն կներեք, չենք ես հարցը ձևակերպեմ։ Ինչ ենք ուզում, հասարակ մարդկանց հետ գալիս են, չէ, ասենք պատահ ժամերգությունն են լսում եւ այլն։ Ինչ են ուզում մարդիկ։ Ուզում են Թուրքիայի հետ հարաբերվեն, ինչ են ուզում։ Ուզում են Ռուսաստանի պրոտեկտորատ դառնանք, ուզում են, չգիտեմ, ցրվենք աշխարհով մեկ։ Շատ եմ տրիվիալացնում, կներեք հարցս, բայց այլ կերպ չեմ կարող։ Դա շատ པարզ է, դե որևիցե միստիկա չկա։ Մենք ուզում ենք լինել կուշտ եւ երջանիկ։ Ուրիշ ոչ մի բան չենք ուզում։ Սա է շատ པարզ է։ Եվ կուշտ եւ երջանիկ լինելու համար, թե Հայաստանի սահմանները մեծ կլինեն կամ փոքր, անհատական մագարտակի վրա ոչ մի կարևորություն չունի։ Դա կարևորություն ունի ազգային մագարտակի վրա, ազգի շնչառության, ազգի կենսագանությունը ապահովելու համար, անհատ մարդու կյանք ապահովելու համար, թե Հայաստանը մեծ կլինի թե փոքր, դա էական նշանակություն չունի։ Եվ հայ ժողովրդի մեծամասնությունը քվեարկել է կուշտ եւ երջանիկ լինելու օգտին անկախ սահմաններից։ Սահմանները թող գծեն մեծ եղբայրները, ինչպես ուզում են գծեն, կարևորը իմ սեփականությանը չկպնեն, անձնական սեփականությունը հարգեն, մնացածը ինչ ուզում են անեն։ Սա է եղել դարերով, սա է եղել հայ մարդու ցավոք մոտեցումը բոլոր տեսակի խնդիրների նկատմամբ։ Եվ սա է եղել մեր կործանման պատճառը դարեր շարունակ եւ այսօր էլ մեր կործանման պատճառը դա է։ Երբ որ մեր անձնական սեփականությունը մենք վեր ենք դասում անանձնական սեփականությունից։ Այս մասին դեռ խոսել են պես խաղաղության տարիներին։ Ասել են որ քանի դեռ հայը անանձնական սեփականության համար պատրաստ չի կյանքը տալու, բայց կողորդ կկտրի, ինչպես դուք ասում եք, իր անձնական սեփականությունը պաշտպանելու համար, իր եղբոր կողորդը կկտրի։ Այդ ազգը չի կարող պետություն ստեղծել, պետականություն ստեղծել, հզոր պետություն ստեղծել։ Եվ այսօր մենք զրուցում էինք մի քանի հոգևորականներով եւ ասիկ որ իմ նոր հայրենիք, հզոր հայրենիք իբրև թե կերտելու ճանապարհին դարձյալ վերադարձանք զարգված եւ զրկված հայրենիքին։ Ողբի եւ որբի հայրենիքին վերադարձանք։ Ինչու՞։ Որովհետև հայրենակերտումի եւ պետագանակերտումի ոչ մի ծրագիր չունեցանք ոչ մի տարի 30 տարի շարունակ մենք ես դրա մասին շատ եմ ասել եմ մենք ընթացանք տարերայնորեն ոչ մի ծրագիր չունեցանք ոչ մի սեփական ծրագիր չունեցանք ոչ մի սեփական օրակարգ չունեցանք ոչ մի սեփական նպատակադրում չունեցանք բոլորը օտարներից եւ դրսից թելադրված այ դուք էսի օրենքը չունեք շատ լավ անմիջապես անենք կամ այսինքն ինչ-որ մի բան Մոսկվան թույլ կտա թե չի թույլ տա սեփական օրակարգ երբեք ոչ մի իշխանություն ոչ էլ նախորդ իշխանությունները ոչ մի իշխանություն սեփական օրակարգ չունեցավ եթե սեփական օրակարգ ունենայինք կգտնեինք դրան հասնելու ճանապարհները ոչ թե խոսեինք դրան անհնարինության մասին Մենք ամբողջ 30 տարի խոսել ենք այս կամ այն հարցի անհնարինության մասին։ Այս հողերը կարելի է պահել, չէ, չի կարելի պահել։ Աշխարհը թույլ չի տա, Մոսկվան թույլ չի տա։ Բայց մենք ուզում ենք այս հողերը պահել։ Եթե ուզում ենք այս հողերը պահել, իբրև որովհետև մեր հայրենիքն է, դա է մեր հայրենիքն է։ Թուրքը այս տարածքում հայրենիք չունի, բայց ինքը ստեղծել է հայրենիք եւ արյուն է թափում իր ստեղծած հայրենիքի համար։ Իսկ մենք աստվածատուր հայրենիքի համար պատրաստ չենք արյուն թափելու։ Ուրեմն եթե մեր օրակարգում հստակ լիներ, որ մենք այս հողերը պահելու ենք, կգտնեինք միջոցները եւ ձևերը ամրագրելու այդ։ Բայց մենք 30 տարի սպասեցինք սիգնալի, ազդանշանի սպասեցինք դրսից։ Մոսկվան թույլ կտա, թե թույլ չի տա։ Վաշինգտոնը թույլ կտա, թե թույլ չի տա։ Մենք երբեք սեփական օրակարգ ունենալու ի վիճակի չենք եղել։ Սեփական օրակարգ ունի հայ իրականության մեջ միայն հայ եկեղեցի։ Սա ամրագրեք մեկ անգամ միշտ, որ չկա հայ իրականության մեջ ուրիշ կառույց,
որը սեփական օրակարգ ունի, բացի հայ եկեղեցուց։ Ավարտում ենք։ Հայ եկեղեցին բոլոր դարաշրջաններում եւ բոլոր իշխանությունների օրոք եղավ եւ մնաց անկախ եւ ունեցավ իր օրակարգը եւ գնաց իր օրակարգը կատարելու հետևից։ Սեփազան, Անկախ են բանից, թե հյուսիսը կամ հարավը ինչ կասեին, կամ այս կամ այն իշխանությունը ինչ կասեին։ Բայց հայ ժողովուրդը չհետևեց հայ եկեղեցուն։ Չհետևեց։ ինչ է մեզ սպասվում։ Այս տեմպերով ուր ենք գնում, ինչ է սպասվում։ Տարածաշրջանում բոլորը պատրաստվում են պատերազմի, մենք կարծես թե դա էլ սպասվում է։ Այս տեմպերով Հայաստանը ոչ թե դառնում է հայերի երկիրը, այլ դառնում է հայաստանցիների երկիրը։ Որտեղ հայաստանցիները կապրեն կուշտ եւ երջանիկ։ Եվ իրենք ուրախ կլինեն անկախ այն բանից, թե ով է նախագահը կամ վարչապետը եւ թե սահմանները որտեղ են սկսվում եւ որտեղ են վերջանում։ Ինչ կապ ունի։ Կարևորը ես լինեմ կուշտ, երջանիկ, տղաս բանակում չծառայի, հա, մնացածը երկրորդական է։ Թե Շուշին ումը կլինի, Հադրութը ումը կլինի, թող Շուշեցին կամ Հադրութին մտածի, դա ինչ մտածելու խնդիր։ Սրբազան հուսադրող բաներ չասացիք, շնորհակալություն։ Չեմ էլ ասելու, որովհետև հուսադրող բան չկա։ Գիտեք, ընդհանրապես եկեղեցականից ինչ-որ հուսադրող բաներ են սպասում, հուսադրող բաներ են ակնկալում, բայց այդ հույսը սխալ են հասկանում։ Հոգևորականը այս աշխարհի հույսի մասին չէ որ պետք է խոսի, Աստծո հույսի մասին, երկնքի արքայության, հավիտենական կյանքի եւ մահամերձին երբ որ պիտի պատրաստի հույսի, չպետք է ասի, այ դեռ երկար կաբրես, չէ, այլ ասում է որ ավարտվում է երկնքի արքայության հույսով։ Ուրեմն հոգևորականը կոչված է Աստծո հույսը փոխանցելուն, ոչ թե նյութական ակնկալիքների հույսը, այլ լավ է ապրելու։ Այս իշխանությունները քեզ կուշտ են պահելու։ Այ դու նստածը տեղը հանգարց Ադրբեջանը կնահանջի Շուշիից ու Հադրութից, դու կգնաս այնտեղ կաբրես։ Այսպիսի հույսերով չենք հայ պահելու մենք։ Այլ նյութական ակնկալիքների հետ կապված, այս իրավիճակի հետ կապված ոչ մի հուսադրող բան չկա, ինչի մասին պիտի խոսենք։ Բայց Աստծո հույսը միշտ կա։ Եվ Աստծո հույսը միշտ էլ տալիս ենք եւ միշտ էլ փոխանցում ենք։ Իսկ այստեղի երկրի հետ կապված, ապագայի հետ կապված այդ իմաստով հուսադրող բաներ չեմ տեսնում, պիտի տեսնեմ որ ասեմ։ Եվ ասում եմ, մինչև ախտորոշումը չեղավ, մինչև մենք մեր ախտորոշումը չարեցինք, չենք կարող բուժվել։ Եթե միջոցներ չձեռնարկեցինք, ինչ հույսի մասին է խոսքը։ Վիրահատական միջամտություն է պետք մեզ բուժելու համար։ Բարեկամներ, ես հիշեցնեմ, որ ուղիղ տեսակապի միջոցով զրուցում ենք Շիրակի թեմի առաջնորդ Միքայել arczepiskopos Հաջապայանի հետ։ Շնորհակալություն նաև ձեզ ուշադրության համար։